Ծանր բեռնատարների, ավտոբուսների և տրանսպորտային լուծումների ոլորտում համաշխարհային առաջատար շվեդական Scania ընկերությունն արդեն պաշտոնական ներկայություն ունի Հայաստանում։ Սա կարևոր իրադարձություն է ոչ միայն տրանսպորտային ոլորտի, այլև Հայաստանի տնտեսական զարգացման, ներդրումային միջավայրի և միջազգային գործարար համագործակցության տեսանկյունից։ Scania-ի մուտքը հայկական շուկա կնպաստի նաև ժամանակակից տեխնոլոգիաների և միջազգային լավագույն փորձի ներդրմանը։ Սկանիայի առավելությունը դա երկարակեցությունն է, տեխնիկական սպասարկման համար անհրաժեշտ շատ քիչ ժամանակը և ռեսուրսները և նորագույն տեխնոլոգիաները։ Մեր երկրում Scania-ի պաշտոնական ներկայացուցիչը Ավտոգելերի ընկերությունն է։ Scania-ն միջազգային չորրորդ բրենդն է, որին Ավտոգելերին կներկայացնի։ Հաճախորդներին կառաջարկեն Scania-ի մոդելների ամբողջ տեսականին, տրամադրելով երաշխիքային սպասարկման հնարավորություն, ինչպես նաև ֆինանսավորման հատուկ տարբերակներ։ Տեղ սպասարկում ևս կիրականացնեն։ Այստեղ կգործեն նաև թրեյդին և բայբեք համակարգերը։ Սա բիզնեսի արդյունավետության կառավարման, ինքնարժեքի հաշվարկման և խնայողությունների նոր մոդել է։ Սկանիա ընտանիքի անդամ դառնալը մեծ առավելություններ է տալիս հաճախորդին։ Դա ոչ միայն մեքենայի ձեռքբերումն է, այլ մեքենայի ամբողջ կյանքի ընթացքում սպասարկումը։ Իսկ Հայաստանն այսուհետև Scania ընտանիքի լիիրավ անդամ է, ասում է ընկերության ներկայացուցիչը։ Մենք իսկապես շատ ուրախ ենք և հպարտ, որ այսուհետև ունենք մեր ներկայությունը նաև Հայաստանում։ Սկանիա ընտանիքի մաս դառնալը մեծ հնարավորություններ է ընձեռում, քանի որ այն միայն վաճառքի մասին չէ, այլ հաճախորդի մասին հոգ տանելու։ Նախնական խորհրդատվությունից մինչև բեռնատարի համար անհատական լուծումներ, Scania-ն այսուհետև այստեղ է աջակցելու բեռնափոխադրողին։ Էդուարդ Պողոսյան, Անդրանիկ Ներկարարյան, Ժամը լրատվական։